Ողջույն բոլորին։ Շարունակենք անգլերենի ուսուցումը։ Շտեմարան 1, տեքստ 22։ Before the 17th century, fairies, also known as elves, goblins, pixies, the little people, or the hidden people, were feared and thought to be cruel and dangerous. Մինչև 17-րդ դարը փերիները also known, այսինքն նույնպես իմացված, եթե բառացի թարգմանենք, այսինքն նրանց ճանաչում էին նաև հետևյալ անուններով՝ էլֆեր, գոբլիններ, պիքսիներ, փոքրիկ մարդիկ կամ թաքնված մարդիկ։ Տեսեք, were feared, հայերենում չենք ասում վախեցված էին, այսինքն մտածում են, որ նրանցից վախենում են, եւ կարծում էին, որ նրանք դաժան եւ վտանգավոր են։ But after that, they were thought of as tiny, cute, lovable, angel-like creatures with wings. Բայց դրանից հետո նրանք համարվում էին փոքրիկ, tiny նշանակում է փոքրիկ, cute, այսինքն cute նշանակում է պուպուշ, քնքուշ այդ իմաստով, lovable, սիրելի, angel-like հրեշտական նման, արարածներ թևերով, wing թև է նշանակում, with wings թևերով. Some thought they were spirits of wood and water, others that they were restless ghosts of non-Christian babies, yet others thought they were a separate creation like humans and animals. Որոշները մտածում էին, որ նրանք անտառի և ջրի հոգիներն են, մնացածը, որ նրանք restless նշանակում է անհանգիստ, ghost, ինչպես հիշում եք, ուրվական, non-Christian, չմկրտված, այսինքն, որ նրանք չմկրտված երեխաների անհանգիստ ուրվականներն են, Yet, այն ժամանակ, երբ մնացածը մտածում են, որ նրանք մարդկանց և կենդանիների նման առանձին արարածներ են. They were smaller than ordinary people, the size of children about 4 feet. Նրանք ավելի փոքր էին, քան սովորական մարդիկ, երեխայի չափի, մոտավորապես 4 ոտնաչափ. Their dress was green or brown. Նրանց զգեստը կանաչ կամ շագանակագույն էր. Occasionally they were naked. Երբեմն նրանք մերկ էին. Naked նշանակում է մերկ. They lived in lonely places and were nocturnal by nature. Տեսեք, ուրեմն nocturnal նշանակում է գիշերային. Այսինքն նրանք ապրում էին միայնակ վայրերում և ի ծնե գիշերային էին. By nature, այսինքն ի ծնե բնույթով. Fairies generally hated humans and stole their babies' tools, saucepans, food and clothing. Այսպիսով, փերիները հիմնականում ատում էին մարդկանց և գողանում էին նրանց երեխաներին, գործիքները. Saucepans նշանակում է կաթսաները, ուտելիքը և զգեստները կամ հագուստեղենը. At night they raided the fruit trees and milked the cows. Գիշերները նրանք raided նշանակում է հարձակվում էին մրգերի ծառերի վրա և կթում էին կովերին. Sometimes they were friendly. Երբեմն նրանք ընկերական էին. They did household jobs and mended things on the farm in return for food and old clothes. Household, ինչպես հիշում եք, տնային տնտեսություն էր. Այսինքն նրանք անում էին տնային տնտեսության աշխատանքներ, mend նշանակում է նորոգել, նորոգում էին իրեր ֆերմայում, ուտելիքի և հին զգեստների վերադարձով, այսինքն վերադարձի պայմանով. The first thing we notice about these people is that their needs were not at all supernatural. Առաջին բանը, որ մենք նկատում ենք այս մարդկանց մասին, այն է, որ նրանց պետքերը կամ կարիքները ընդհանրապես գերբնական չէին. They wanted food and were ready to work or steal in order to get it. Նրանք ուտելիք էին ուզում և պատրաստ էին աշխատել կամ գողանալ, դա ստանալու պայմանով. Surely these were not ghosts or spirits. Իհարկե, նրանք ուրվականներ կամ հոգիներ չէին. Who were they then? Այդ դեպքում ովքեր էին նրանք? We will never know the truth about the fairies. Մենք երբեք չենք իմանա փերիների մասին ճշմարտությունը. According to paragraph 1, lines from 1 to 4, fairies. Ըստ պարագրաֆ 1-ի 1-ից 4 տողերի փերիները have always feared people
Միշտ վախեցել են մարդկանցից, are cruel and dangerous creatures, դաժան և վտանգավոր արարածներ են, were afraid of people before the 17th century, վախեցել են մարդկանցից մինչև 17-րդ դարը, have been treated more positively since the 17th century. Ավելի դրական կերպով է վերաբերվել սկսած 17-րդ դարից. Տեսեք, կարդանք. Before the 17th century, fairies, also known as elves, goblins, pixies, the little people, or the hidden people, were feared and thought to be cruel and dangerous. Տեսեք, այսինքն ոչ թե նրանք էին վախենում մարդկանցից, այլ մարդիկ էին վախենում նրանցից. But after that, they were thought of as tiny, cute, lovable, angel-like creatures with wings. Այսինքն, մինչև 17-րդ դարը կարծում են, որ նրանք դաժան են և վտանգավոր, 17-րդ դարից հետո ավելի լավ կարծիք են կազմել դրանց մասին. Հետևաբար, ճիշտ պատասխանը D-ն է. Have been treated more positively since the 17th century. According to the text, some people thought that fairies were. Ըստ տեքստի, որոշ մարդիկ կարծում էին, որ փերիները spirits of animals, կենդանիների հոգիներ են, creatures made of water, արարածներ են պատրաստված ջրից, small non-Christian babies, փոքր չմկրտված երեխաներ են, ghosts of non-baptized babies, չմկրտված երեխաների ուրվականներ են, baptize նշանակում է մկրտվել, այսպիսով. Տեսեք, 5-րդ ստողից կարդանք. Some thought they were spirits of wood and water. Տեսեք, ասում է, որ նրանք անտառի և ջրի հոգիներ էին. Իսկ էստեղ հոգի, իսկ էստեղ ասում է creatures made of water, այսինքն պատրաստված էին ջրից. Ոչ. Հետո others that they were restless ghosts of non-Christian babies. Մյուսները կարծում են, որ նրանք չմկրտված երեխաների անհանգիստ հոգիներն են, անհանգիստ ուրվականներն են, ներողություն. Այո, հետևաբար ճիշտ պատասխանը D-ն է. Ghosts of non-baptized babies. Հաջորդը. The word raided in line 12 means climbed, մագլցել, կամ մագլցեցին, planted, աճեցրին, watered, ջրեցին, attacked, հարձակվեցին. Գտնենք այդ հատվածը. At night they raided the fruit trees and milked the cows. Գիշերները նրանք հարձակվում էին մրգի ծառերի վրա և կթում կովերին. Raided, ինչպես հիշում եք, հարձակվելն էր, հետևաբար ճիշտ պատասխանը D-ն է, attacked. Which of the statements is true? Հայտարարություններից որն է ճիշտը? People served fairies and got food and clothes in return. Մարդիկ ծառայում էին փերիներին և ուտելիք ու զգեստներ էին ստանում որպես վերադարձ. Fairies կամ փոխարենը. Fairies were kind and farmers helped them with their work. Փերիները բարի էին և ֆերմերները օգնում էին նրանց իրենց աշխատանքում. Sometimes fairies did some jobs and were given food and clothes instead. Երբեմն փերիները որոշ աշխատանքներ էին անում և փոխարենը վարձատրվում ուտելիքով և հագուստով. Fairies did some jobs on the farm and in return the farmers mended their things. Փերիները որոշակի աշխատանքներ էին անում ֆերմայում և դրա փոխարեն ֆերմերները նորոգում էին նրանց իրերը. Հիմա բացառելով գնանք, առաջինը. People served fairies and got food and clothes in return. Ոչ, իրականում փերիներն էին ծառայում մարդկանց, ոչ թե մարդիկ փերիներին. Fairies were kind and farmers helped them with their work. Ոչ, ֆերմերները չէին օգնում նրանց իրենց աշխատանքում. Sometimes fairies did some jobs and were given food and clothes instead. Ճիշտ պատասխանը սա է, կարող ենք անգամ գտնել դա. Խնդրեմ. 12-րդ ստողի վերջից կարդանք. Sometimes they were friendly, they did household jobs and mended things on the farm in return for food and old clothes. Այսինքն տեսեք, նրանք նորոգում էին ֆերմայում ինչ-որ իրեր, անում էին տնային տնտեսության աշխատանքներ և փոխարենը ուտելիք և զգեստներ էին ստանում. Ահա.
Հետևաբար ճիշտ պատասխանը C-ն է, D-ն էլ բացառելու համար տեսեք։ Վերջում D տարբերակի ասում է The farmers mended their things. Ֆերմերները նորոգում էին նրանց իրերը, բայց ոչ, իրականում փերիներն էին նորոգում ֆերմերների իրերը։ Եվ վերջում 5-րդը The author thinks that. Հեղինակը մտածում է, որ Fairies were supernatural creatures. Փերիները գերբնական արարածներ էին. The needs of the fairies were unnatural. Փերիների կարիքները ոչ բնական էին. We have revealed the mystery of the fairies. Մենք բացահայտել ենք փերիների առեղծվածը. We shall never reveal the mystery of the fairies. Մենք երբեք չենք բացահայտի փերիների առեղծվածը. Սկսենք բացառել. Fairies were supernatural creatures. Խնդրեմ, 15-րդ տողում. The first thing we notice about these people is that their needs were not at all supernatural. They wanted food and were ready to work or steal in order to get it. Այսինքն, տեսեք. A-ը և B-ն միանգամից բացառեցինք. The needs of the fairies were unnatural, որովհետև ոչ նրանք գերբնական չէին, նրանք ունեին բնական կարիքներ. We have revealed the mystery of the fairies. Ոչ, խոսք չի գնացել այն մասին, որ մենք բացահայտել ենք փերիների առեղծվածը. We shall never reveal the mystery of the fairies. Մենք երբեք չենք բացահայտի փերիների առեղծվածը. Խնդրեմ. 17-րդ տողից. Who were they then? We will never know the truth about the fairies. Այսինքն մենք երբեք չենք իմանա ճշմարտությունը. Հետևաբար D-ն է, մենք երբեք չենք բացահայտի նրանց առեղծվածը.